թալանի վերադարձը այդ եւս մեղմ ասած կեղծ օրակարգ է։ Այսինքն դու 530 միլիոն դոլարի գույք ես այդ վերադարձել, պետական պարտքը տաճել է 7 միլիարդ դոլարով։ Պարզվում է այդ գույքը, որ վերադարձում է, մեջ արվում ու գնում է Փաշինյանի շրջակայքի բիզնեսմեններին։ Եվ ժողովուրդը ոչ մի բան դրանից չի շահում։ Փաշինյանի շուրջը եւ ինքն էլ բնականաբար աշխատում են տգետներ։ Ինքը Փաշինյանը ընդունեց, որ ինքը տգետ է։ Կարողանա անդիմությունը հաղթել, թե չէ, թե կարող է մեկ էլ տեսար ինչ-որ մեկին խաբեցին, ինչ-որ մեկին առան, ինչ-որ մեկին ձերբակալեցին եւ այլն։ Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, այսօր Պանորամա հարցազրույցների տաղավարում հյուրընկալել ենք Հայաքվե միավորման համակարգող Ավետիք Չալաբյանին։ Բարև ձեզ, պարոն Չալաբյան։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Ինչքան էլ քաղաքական դաշտում պնդեն փորձագետները, որ Գյումրու ընտրությունները չեն նախանշում համապետական ընտրությունները, բայց ըստ էության այն լակմուսի թուղթ էր առաջիկա ընտրություններին։ Հայաքվեն դիտորդական առաքելություն է արել Գյումրու ավականու ընտրություններում, ինչ հիմնական էական գծեր կառանձնացնեիք։ Նախ թույլ տվեք համաձայնվել ձեր հիմնական գաղափարի հետ, որ այո, դրանք այդ ընտրությունները զգալի չափով նախանշել են համապետական ընտրությունները եւ եկեք վերցնենք իսկապես հիմնական օրինաչափությունները, որոնց մենք ականատես ենք։ Առաջինը Գյումրու ընտրություններում կար եւ իշխանական թևի եւ ընդդիմադիր թևի կարելի ասել ծայրահեղ մոբիլիզացիա երկու կողմից։ Եվ շատ մեծ ռեսուրսներ էին ներգրաված այդ ընտրությունների մեջ, որը եւ զգալի չափով պայմանավորվեց արդյունքը։ Եթե հիշենք 2021 թվականին նույն Գյումրի թիմ ընտրությունները, որը չուներ այդ քաղաքականացության այդ աստիճանը, մասնակցել էր ընդամենը 26.500 ընտրող։ Այս անգամ մասնակցեց 47,000-ից ավել ընտրող, որը նշանակում է, որ ընտրությունների, այսպես ասած, լարվածությունը, նրանց կարևորությունը, ընտրողների վրա նաև ներգործության մեթոդները եւ այլն բնականաբար բազմապատիկ ավել էին, հա։ Երկրորդը մենք տեսանք արդյունքը, այսինքն գործող իշխանությունը հավաքեց ամենաշատ ձայները բոլոր եղած տեխնացուների մեջ, բայց ոչ մեծամասնություն եւ վաղը լինելու է ավականու առաջին նիստը եւ ես ենթադրում եմ, որ համենայն դեպս դատելով են հայտարարությունից, որ անդիմադիր թևերն են տարբերանում, որ նրանք եթե կարողանան իսկապես միավորվել, ապա անդիմադիր քաղաքապետ կընտրեն։ Որը երկրորդ կարևոր օրինաչափություն, այսինքն այսօր մենք ունենք մեր երկրում իրողություն, որ գործող իշխանությունը ոչ միայն Գյումրիում, այլ ըստ էության եւ երկրում ընդհանրապես ասած, գուցե շարունակում է մնալ առաջատար քաղաքական ուժ, բայց նա այլևս չունի մեծամասնություն եւ մնացած բոլոր ընդդիմադիր ուժերը միասին վերցրած, եթե մասնակցում են ընտրություններին, ապա կարող են գործող իշխանությանը հաղթել։ Իհարկե դրանից հետո առաջանում է երկրորդ բարդ խնդիրը, ինչպես իրար հետ պայմանավորվել։ Գյումրու դեպքում մենք տեսանք, որ բավական լուրջ դրամագոյություն ուներ դրա շուրջը, ամբողջ շաբաթ հանրությունը սպասում էր Մարտուն Գրիգորյանի հայտարարությանը, այդ հայտարարությունը ուշանում էր, մինչև ակնհայտորեն կուլիսների հետևը բարդ բանակցություններ էին տեղի ունենում, մինչև ինչ-որ հայտարարություն տեղի ունեցավ, ինչպես գիտեք նաև երեք Մարտուն Գրիգորյանը հրաժարվեց ավականու իր մանդատից, պահպանելով ազգային ժողովի պատգամավորի իր մանդատը, որը ենթադրում է, որ նա որևէ կերպ այլևս չի հավակնելու Գյումրու քաղաքապետ լինելու, որտեղ քաղաքապետ լինելու համար պետք է լինել ավականու անդամ։ Մեր օրենսդրությամբ եւ որ նշանակում որ դա ճանապարհ է բացում ամենանավնականությամբ անդիմադիր այլ տեխնացուի Վարդան Ղուկասյանի ընտրության համար։ Հիմա, եթե վերցնենք նաեւ ընտրությունների գործընթացը, ոչ միայն արդյունքները, ապա պետք է ասել հետեւյալը. մեծ միջոցներ էին ծախսված, ամբողջ Գյումրին պաստառների մեջ էր, շատ ակտիվ ընտրաշավ էր գնում բոլոր համարյա տեխնացուների, համարյա մասում, որովհետև 9 տեխնացուների մասնակցություն, բայց պրակտիկորեն բոլորն էլ շատ մեծ ակտիվություն էին ցուցաբերում եւ նյութական միջոցներ էին ծախսում եւ փորձում էին ընտրողներին այս կամ այն կերպ հասնել եւ այլն, այսինքն ակտիվությունը շատ մեծ էր։ Եւ քվեարկության օրը պետք է ասել, որ մի կողմից կար ընտրողների բարձր ակտիվություն, որ նաեւ պայմանավորված էր նրանց վրա ներգործությամբ, բայց մենք ընտրատեղամասերում գտնվել ենք բոլոր ընտրատեղամասերում համատարած, շատ է տեղամասերում մեր կողմից ներկայացված եղել երկու դիտորդ, պետք է ասենք, որ մենք ականատես ենք եղել կոնկրետ իշխող ուժի կողմից ադմինիստրատիվ ռեսուրսի համատարած օգտագործման, այսինքն մենք տեսել ենք, թե ինչպես են ընտրողները ցուցակներով պարզապես բերվում քվեարկության, նրանց կողմից ցուցակով նշվում է, թե ով է եկել, ով չի եկել, հենց իշխող ուժի վստահված անձանց կողմից, տեսել ենք բազմաթիվ դեպքեր բաց քվեարկության, երբ որ ընտրողը հայտարարում է, թե ում է քվեարկել, թե դա դեպ քրեորեն հետապնդելի է, տեսել ենք ինչպես են հանձնաժողովի
նախագահները միջամտում քվեարկության եւ այլն, այսինքն այդ իմաստով կար շատ լուրջ ներգործություն իշխող ուժի կողմից եւ իդեպ պատահական չի, որ դրա արդյունքում իրենք հավաքել են 17,000 ձայն, թեև նախորդ ընտրություններին հավաքել էին ընդամենը 7,800 ձայն, թե 7,600։ Այսինքն էապես ավելի շատ ձայներ էին հավաքել, որը նաեւ ընտրողների նկատմամբ ագրեսիվ ներգործության արդյունք է։ Ինչպես կգնահատեք Գյումրեցու վարքը, սովորական ընտրողի վարքը այդ ընտրություններում, որովհետև ես ինքս Արցախուց էի, իրարը ճիշտ ասած, հարցվողների ընդամենը մի 20%-ն է, որ հայտարարում են կքվեարկեն իշխող կուսակցության։ Դա եւս մեկ անգամ ապացուցում է այն միտքը, որ քվեարկողների զգալի մասը քվեարկել են, որովհետև նրանց նկատմամբ եղել է անթույլատրելի ներգործություն։ Ցավոք, մեր օրենսդրությունը այնպես է կառուցած, որ այդ ներգործությունը, որովհետեւ մենք կարողանանք բացահայտել, մարդը պետք է գա հաղորդում տա հանցագործության մասին, իսկ նա տարբեր պատճառներով այդ հաղորդումը չի տալիս։ Վախենում է իր աշխատանքի համար, վախենում է հարազատների համար, վախենում է ինչ-որ ֆինանսական բարիքների համար, ընդհանրենք թոշակառուի եւ այլն, այսինքն ինքը այդ հաղորդումը չի տալիս։ Մենք տեսել ենք դրա արդյունքը։ Այսինքն այո, օրինակ սոցիալական հարցումները ցույց են տալիս, որ իշխանության տեխնացում պետք է հավաքի 20 կամ մի քիչ ավել տոկոս ձայն, բայց հավաքել է 36.5%։ Այն տարբերությունը, որ տեսնում ենք սոցիալական հարցումների եւ փաստացի ընտրության արդյունքների, դա վարչական, այսպես ասած, ռեսուրսի ներգործության արդյունք է եւ այն մարդիկ, որոնք այդ պարտադրանքի տակ են եկել քվեարկել, երբևիցե չեն ասի ձեզ, որ իրանք քվեարկել են այդ ձով, իրանք շատերը այդ քվեարկության արդյունքից են նույնիսկ ամաչում կամ խուսափում, բայց փաստացի եկել այդպես են քվեարկել։ Տեսեք, Գյումրու ընտրությունները, Փարաքարի ընտրությունները, Հայաստանում նաև մի քանի այլ համայնքներում միանշանակ հաղթեցին ընդդիմադիր թեկնածուները։ Ժողովրդավարական պետությունում նորմալ իշխանությունները նման դեպքերում կհրաժարվեին իշխանությունից ինքնաբացարկ կայդարարեն, իսկ մեր իշխանությունները համառորեն շարունակում են պայքարը, ձեր գնահատականը։ Նախ Հայաստանը շատ մեծ պայմանականությամբ կարելի է անվանել ժողովրդավարական երկիր, մենք ունենք ավտորիտար իշխանություն երկրում, որը իշխանազավթել է ամեն ինչ որ հնարավոր է, ազգային ժողով, նախագահի ինստիտուտը, սահմանադրական դատարանը, բարձրագույն դատական խորհուրդը, դատախազություն եւ այլ ինչ հնարավոր է զավթել է։ Ամենուրեք նույն քաղաքական ուժի ներկայացուցիչներն են, ուստի ժողովրդավարական նրանց անվանել նույնիսկ մեծ վերապահումով շատ դժվար է։ Իդեպ միջազգային տարբեր կազմակերպություններ, որոնք փորձում են ժողովրդավարության գնահատականներ տան, Հայաստանը չեն համարում ժողովրդավարական երկիր։ Նրանք համարում են մասնակի ժողովրդավարական երկիր։ Եվ իրականում, եթե մենք ներսից ենք նայում, սա իրականում ավտորիտար երկիր է, դիկտատուրա չի բացարձակ իմաստով, բայց ավտորիտար իշխանություն է։ Եվ այդ ավտորիտար իշխանությունը բնականաբար փորձել է իրան վերարտադրել։ Նույնիսկ Գյումրիում եւ մանավանդ Փարաքարում կրած ձախողումից իմիջած Գյումրիի եւ Փարաքարեական տարբերությունն է, որովհետեւ Փարաքարում ի վերջո անդիմադիր տեխնացուն միարժեք հաղթել է, միարժեք 57% ձայն հավաքել։ Եթե Գյումրիում իրանք նույնիսկ կարող են պնդել, որ ԿՊ տեխնացուն առաջի տեղում է, թեև չի հաղթել։ Փարաքարում դա էլ չկա, անդիմադիր տեխնացուն ընդամենը 30, իշխանության տեխնացուն ընդամենը 32% հավաքել։ Հիմա դրանից հետո, ասենք, իսկապես ձեր ասած ժողովրդավարական երկրներում, եվրոպական երկրներում, եթե տեղական իշխանության մարմիններում գործող իշխանությունը այդպիսի արդյունք արձանագրեր, կգնար նոր ընտրությունների։ Ինչու մենք տեսել ենք ինչպես Ֆրանսիայում, տեսակ նոր ընտրություններ տեղի ունեցավ, որովհետև Եվրոպարլամենտի ընտրություններում գործող իշխանությունը շատ մեղմ ասած համեստ արդյունքներ արձանագրեց, հա, տեսանք դա։ Գերմանիայում տեղի ունեցան ընտրություններ, գործող իշխանությունը պարտվեց նոր իշխանություն այմա ձևավորվելու եւ այլն։ Բայց մեր դեպքում դա իրատեսական չի, ես չեմ կարծում, որ Փաշինյանը կգնա արտահերթ ընտրությունների, թեև անկեղծ ասած ինքը արտահերթ ընտրությունների ամենամեծ շահառն է, որովհետև այս բան եթե նա գնա արտահերթ ընտրությունների եւ կարողանա կրկնել այն ինչ որ Գյումրիում է, դա գուցե նրա համար ամենաբարենպաստ սցենարը կլինի։ Այսինքն առաջի տեղ գալ, չհաղթել, բայց առաջի տեղ գալ եւ փորձել ընդդիմությանը մանիպուլյացիայի միջոցով, նաեւ այսպես ասած կեղծ ընդդիմադիրներ ազգային ժողով քաշ տալու, մտցնելու միջոցով այն ինչ որ հաջողվեց Երևանում, օրինակ փորձել իշխանությունը պահել։ Իդեպ ասեմ ձեզ, տեսեք, այն ինչ որ հաջողվեց Երևանում 23 թվականին, նրանք նույն արդյունքն են արձանագրել, չէ՞, ինչ որ Գյումրիում 32% հավաքել գործող իշխանությունը, բայց կեղծ ընդդիմադիրների միջոցով, ձայներ առնելու միջոցով, մարդկանց ըստ էության պարտադրելու միջոցով կեղծ ընտրություն եւ այլն,
Այսինքն այն օրինակ խմբակցությանը հանրային ձայնին կարծում, որը անդիմադիր օրակարգով էր գնում, բայց փաստացի դարել է իշխանության կցորդը հիմա, նրանք կարողացան պահպանել իշխանությունը Երևանի հավաքանին։ Հիմա եթե գնային արտահերթի, նույնը փորձելու են անել Հայաստանում։ Բայց ես կարծում եմ, որ արտահերթի չեն գնա տարբեր պատճառներով, ուստի ընտրությունները ամենայն հավանականությամբ տեղի կունենան հաջորդ տարի, թե կոնկրետ երբ մի քիչ դժվար ասել, բայց հաջորդ տարի, եւ դա նաեւ շանս է հանդիմության համար էլ ավելի լավ պատրաստվել այդ ընտրություններին։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը Գյումրու ընտրություններին մտավ նորից իր հին խաղաքարտով թալանը հետ բերելու Yashik ar Yashik, Brabus ar Brabus եւ արդյունքում պատվեց, բայց այսօր նորից ազգային ժողովում 2024 թվականի գործունեության կառավարության ծրագիրը ներկայացնելուց շեշտը դրեց առաջի նախադասությունը հենց սկսեց թալանը հետ վերադարձնելու մասին խոսելուց, թե իբր բյուջեն 4 միլիարդով ավելացել է, դա ոչ այլ ինչ է, եթե ոչ թալանը հետ բերել։ Ինչ է կարծում, կաշխատի կամ այդ համառությունը որտեղից։ Համառությունը պարզ բացատրություն ունի, ուրիշ որևէ բան չունի ներկայացնելու։ Նախ ուրիշ ոչ մի բան չունի ներկայացնելու, որովհետև համատարած ձախողումների իշխանություն է այս իշխանությունը, բնականաբար Արցախի կամ արտաքին քաղաքականության անվտանգության մասին խոսել նույնիսկ իմաստ չունի, ձախողումները ակնառու են, բայց նաև ես հավել եմ, որ ներքին քաղաքականության մեջ էլ են ձախողումներ շատ ակնհայտ, որովհետև տեսեք, Փաշինյանի իշխանության տարիներին մեր համախառն ազգային արդյունքը նոմինալ արժեքով իսկապես կրկնապատկվել է, բյուջեն իսկապես կրկնապատկվել է նոմինալ արժեքով, բայց արդյոք դա բերել է բարեկեցության աճի։ Փաստացի չի բերել, որտեղ աղքատությունը չի կրճատվել, գործազրկությունը Հայաստանում այս ընթացքում չի կրճատվել, արտագաղթը չի կրճատվել, ծնելիությունը ընկնում է Հայաստանում, եթե մի քանի տարի պահվում էր, անցյալ տարի ծնելիությունը սկսեց անկում ապրել, մարդկանց ներքին վստահությունը Հայաստանի հետ կապված տարի տարվա վրա նվազում է։ Մի հատ պարզ փաստ ասեմ ընդամենը, վիճակագրական կոմիտեն մարտի 25-ին հրապարակել է տարվա առաջի 2 ամիսների սոցիալ-տնտեսական իրավիճակը։ Ուրեմն մենք ունենք արդյունաբերության նվազում 22%-ով, այդ 2 ամիսներին նախորդ տարվա համապատասխան 2 ամիսներին, եւ արտահանման նվազում 3 անգամ։ 3 անգամ, եթե ուրիշ երկրում տեղի ունենար արտահանման նվազում 3 անգամ, ամբողջ էկոնոմիկան կփլվեր ուղղակի։ Հայաստանում ոնց որ էկոնոմիկան չի փլվել դեռ։ Հարց առաջանում, խոսքը ինչի մասին է այդ դեպքում, բա ոնց է արտանում եք նվազել 3 անգամ, բայց էկոնոմիկան չի փլվել։ Պարզվում է շատ պարզ, որտեղ Ռուսաստանից անցյալ տարի այդ նույն ժամանակաշրջանում եկել է մեծ քանակությամբ հում ոսկի եւ հում ադամանտ, հա, հումք։ Եկել է մտել է Հայաստան, նույնիսկ չի վերամշակվել։ Ուղղակի վրան կնիք է խփվել ու գնացել է, ասենք, այլ երկրներ, Արաբական Միացյալ Էմիրություններ, Սաուդյան Արաբիա, Սինգապուր եւ այլն։ Եվ դա ցույց է տրվել, որպես տնտեսության աճ, որպես արտահանման աճ եւ այլն։ Հիմա դա վերացել է, եւ այդ ամեն ինչը նույն ձևի անկումային կտրուկ նվազել է, հա։ Դա ցույց է տալի, որ մասնավորապես Փաշինյանը ընդհանրապես որևէ տնտեսական քաղաքականություն չունի, ընդհանրապես։ Եթե վերցնեք Փաշինյանի տնտեսական քաղաքականություն իրականացնողներին, օրինակ էկոնոմիկայի նախարարին եւ այլն, դուք կհասկանաք, որ այնտեղ ուղղակի կներեք այդ արտահայտության համար ուղղակի գաճաճներ են, որոնք էկոնոմիկայից պատկերացում չունեն, որոնք էկոնոմիկայի հետ կապված որևէ միտք չունեն, նախաձեռնություն չունեն, որևէ հոդաբաց բան չեն ասել, ոնց պետք է զարգացնեն Հայաստանում արդյունաբերությունը, ոնց պետք է զարգացնեն գյուղատնտեսությունը, ոնց պետք է զարգացնեն բարձր տեխնոլոգիաները, ոնց պետք է նոր աշխատատեղեր ստեղծեն, կրթությունը կամ գիտությունը ոնց պետք է զարգացնեն։ Պարզ փաստ եմ ասում, թող այս իշխանությունը ինձ հակադարձի։ Աշխարհի 1000 լավագույն բուհերում չկա գետ 1 հայկական բուհ։ Գետ 1 հայկական բուհ չկա։ Երբ որ գալիս է իշխանություն, խոսում ենք նրա մասին, որ բուհական կրթության մակարդակը պետք է բարձրացնենք, պետք է բուհերը ապաքաղաքականացնենք եւ այլն եւ այլն։ Ուր է ձեր բարձրացրած բուհերը։ Ուր է ձեր ապաքաղաքական բուհերը։ Բոլոր բուհերի գլխին նստած են ՔՊ-ի վարչության տարբեր անդամներ։ Ընդ որում մարդիկ, որոնք իրանք էլ նորմալ կրթություն չունեն։ Ասենք կհասկանայի, որ գիտության դոկտորներ լինեն, պրոֆեսորներ լինեն։ Մարդիկ են, որոնք իրանք նորմալ կրթություն չունեն։ Բայց ամեն մեկը նստած է մի որևէ կարևոր բուհի, Երևանի պետական համալսարանի, պոլիտեխնիկ համալսարանի, բժշկական համալսարանի հոգաբարձությունների խորհրդի նախագահ աշխատում այնտեղ։ Բնական է, որ բուհական կրթության մակարդակը այս ամբողջ ընթացքում անգնում է։ Ուզում ասեմ, Փաշինյանը ընդհանրապես բան չունի ներկայացնելու, դրա համար վերադառնում է իր հին երկին, թալանին։ Բայց ինքը թալանի վերադարձը, այդ եւս մեղմ ասած կեղծ օրակարգ է, ամենապարզ թվերը ասենք, այսօր ինքը Փաշինյանը թվերը հնչեցրեց, ասաց ես իմ իշխանության 7 տարիների ընթացքում $530 միլիոն հետ եմ վերադարձրել պետական բյուջե։
գույքի տեսքով, հա։ Հիմա որ մտածում ես, ասում ես $530 միլիոն, արտաքուստ մեծ թիվ է թվում, հա։ Բայց քներես, եկեք մի հատ համադրենք այդ թիվը, շատ է թե քիչ հասկանանք առաջինը։ Քիչ է, որովհետև այդ նույն 7 տարիների ընթացքում մեր պետական պարտքը աճել է $7 միլիարդ։ Այսինքն դու $530 միլիոն գույք ես հետ վերադարձել, պետական պարտքը աճել է $7 միլիարդ։ Եկեք համադրենք, տեսնում եք մեկը մյուսից 14 անգամ շատ է։ Բայց եթե գույք ես վերադարձնում, ինչա պետական պարտքը այդքան աճում, նշանակում է գույքը իրական այդքան շատ չի։ Այդ մեկ։ Երկրորդ հարցը հետևյալն է. Ենթադրենք գույք ես վերադարձել, ում ես վերադարձրել։ Ով է այդ վերադարձած գույքից շահել այս ընթացքում։ Մի հատ փողոցում մարդ գտի շարքային, ոչ թե քո կողքի բիզնեսմենները, որոնք ԿՊԻ-ի հիմնական հիմնադրամների ֆինանսավորողներն են, հա, եւ գնում են այդ գույքը ջրի գնով։ Մի հատ փողոցում մարդ գտի, որ ասում է ես այդ գույքի վերադարձից շահել եմ։ Վերցել են ինչ-որ մի հատ թալանչից բանը, ենթադրենք իր ավտոտնակը, տվել են ինձ։ Չէ, պարզվում է այդ գույքը, որ վերադարձում է, սա մեջ արվում ու գնում է Փաշինյանի շրջակայքի բիզնեսմեններին։ Եվ ժողովուրդը ոչ մի բան դրանից չի շահում, այսինքն ու պատահական չի միջեր, որ ժողովուրդը այլևս չի արձագանքում այդ թալանը հետ բերեմ այդ խոստումներին, որովհետև ինքը սկսում է հասկանալ, որ այդ թալանը այն թալանը չէր, որի մասին խոսում էին, շատ ավելի քիչ էր։ Եվ երկրորդը դրա հետ բերել է իրան չեն հետ բերել։ Փաշինյանը ուղղակի այդ մի տեղից վերցնում է ուրիշ տեղ է դնում։ Սեփականության վերաբաշխում։ Տեղի ունենում է սեփականության վերաբաշխում սեփական կողմնակիցներին։ Իր ժողովուրդը ոնց որ անհաղորդ էր դրան, έτσι անհաղորդ է։ Ինչպես տնտեսական քաղաքականությունը, այնպես էլ սոցիալական քաղաքականությունն է ծախողված։ Հսկայական բյուջեի հսկայական մաս սոցիալական ոլորտին է գնում քաղաքականությանը, սակայն հասարակության մեջ դժգոհների թիվը շատանում է, նույն գույքը հարկից, նույն մնացած վճարների ավելացումից, ձեր գնահատականը։ Տեսեք, էլի մեծ թեմա է, ընդհանրապես մի քանի օրինակների վրա խոսենք, էլի։ Մեր Հայաքվի օպերատորական խումբը այն օրը շատ հետաքրքիր մի տես դրվագ էր նկարահանել փողոցում։ Տարեստիկին է, որը բողոքում է նրանից, որ Փաշինյանն իրան զրկել է Փարոսից։ Եվ իհարկե շատ կոպիտ խոսքերով անդրադառնում Փաշինյանին, բայց եթե հիմքին անդրադառնանք, ի՞նչ է տեղի ունեցել։ Տեղի ունեցել են, որ քանի որ այդ տիկինը ունի բնակարան Երևանի կենտրոն վարչական շրջանում, Փարոսի այդ այսպես ասած բալային գնահատման համակարգը ավտոմատ համարել է, որ ինքը այլևս չպետք է Փարոսի համապատասխան նպաստանը։ Թեև տիկինը թոշակառու է, հաշմանդամ է, միայնակ է եւ այլն եւ այլն։ Այսինքն ինքը համակարգը սխալ է կառուցված։ Նա վերցնում է ինչ-որ գործոններ եւ այդ գործոնների կշիռը այնքան մեծ է համարում, որ մնացած գործոնները ըստ էության անտեսում է, որ տիկինը իրականում կարիք ունի դրա։ Դրա համար տիկինը ահավոր զայրացած է եւ իր այսպես ասած ցասումն արտահայտում Փաշինյանին եւ այլն։ Այդ ամեն ինչը նրանից է, որ Փաշինյանի շուրջը եւ ինքն էլ բնականաբար աշխատում են տգետներ։ Ինքը Փաշինյանն ընդունեց, որ ինքը տգետ է, եւ մենք դե վաղուց էինք պնդում, որ դու տգետ ես, վերջապես ընդունեց։ Բայց իր շուրջը, տգետի շուրջը չեն կարող գիտուններ լինել։ Տգետի շուրջը տգետներ են, մարդիկ են, որոնք ունեն շատ սահմանափակ կարողություններ եւ կոմպետենցիաներ, եւ ամեն ինչ անում են կացնային։ Այսինքն այդ Փարոսի օրինակը ցույց է տալի, որ փոխանակ դու համադրես բազմաթիվ գործոններ եւ ամեն առանձին վերցած մարդու իրավիճակը հասկանաս մինչև վերջ եւ համապատասխան որոշում ընդունես։ Դու վերցնես մի գործոնին, տալիս ես հավելյալ կշիռ եւ մարդուն զրկում ես Փարոսից։ Բազմաթիվ են օրինակները, երբ որ մարդկանց օրինակ հաշմանդամության աշճանն են փորձում պակասացնել, որովհետեւ նրանց նպաստները նվազեցնեն։ Կամ գույքահարկի այս ավելացումները, քան որ համատարած են, հա, բոլորի նկատմամբ են կիրառվում։ Բայց օրինակ ասում եմ, եթե դու Երևանի կենտրոնում ունես բնակարան, դու կամ պետքա բարձր գույքահարկ վճարես, կամ բնակարանը հանձնի վարձով գնա այժմ բնակարանում ապրի։ Թվում է, որ դրա մեջ տրամաբանություն կա, բայց իրականում այդ տրամաբանությունը սխալ է այն մարդկանց հետ կապված, որոնք այդ բնակարանը իսկապես ունեն, ենթադրենք դա ժառանգել են, ենթադրենք նախկինում ունեցել են այդ եկամուտը, որը հնարավորություն է տվել իրանց այդ բնակարանը ձեռք բերել, նախկինում։ Հա, հիմա այդ եկամուտը չունեն, ամենապարզ բանը թոշակառն է։ Նախկինում ունեցել է այդ եկամուտը, այդ բնակարանը ձեռքը բեր, հիմա թոշակիր է, մի քանի անգամ ավելի ցածր եկամուտով իրան ապահովում, քան թե նախկինում ունեցել։ Մենք ո՞նց պետք է այդ գույքահարկը վճարի։ Որը նշանակում է, որ եթե դու այդ գույքահարկի տրամաբանությունը ներմուծում ես, դու պետք է ունենաս տարբերակված մոտեցում։ Դու պետք է այն մարդուն, որը ունի մեծ եկամուտ, նրանից գույքահարկը կարող է ստանալ։ Այն մարդը, որ եկամուտը չունի, իրան պետք է արտոնություն տաս։ Նույնը տրանսպորտն է, նույնը հայտարարագրումն է եւ այլն, ամեն ինչ արվում է համատարած, կասնային, առանց գիտակցելու սոցիալական հետևանքները։ Դրա համար մենք ունենք այս կարգի դժգոհությունը եւ բողոք հասարակության մեջ այսօր։
Տեսեք, ձեր ասած կառավարության նեստում վերջերս ընդունվեց ծրագիր խոշոր եղջերավոր անասունների գլխագանակի ավելացման։ Նույն ինքը Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ծրագիրը ձախողված է, բայց նորից ընդունեց նույն ծրագիրը ավելի շատ ֆինանսավորելու միտում։ Ինչ է սա նշանակում։ Չի գիտակցում, որ ընդհանրապես կադրային բազա չունի, կոմպետենտ նախարարներ չունի ու շարունակում է նույն քայլը, ուր ենք գնում։ Հետ էլ եկեք հիշենք էլի, որ գյուղատնտեսության նախարարությունը նույն Փաշինյանի թեթև ձեռամբ ժամանակին ըստ էության վերացվեց։ Թեև բազմից սա արսվել, մասնապես նաև մեր կողմից արսվել, որ էկոնոմիկայի նախարարությունը եւ գյուղատնտեսության նախարարությունը չի կարելի իրար միավորել, որովհետեւ էկոնոմիկայի նախարարությունը մակրոտնտեսական տրամաբանությամբ է գործում, ընդհանուր էկոնոմիկա։ Գյուղատնտեսության նախարարությունը ճյուղային տրամաբանությամբ է գործում։ Երբ որ դու այդ երկուսը միավորում ես, գյուղատնտեսության նախարարությունը դառնալ է էկոնոմիկայի նախարարության 1/10 մասը լավագույն դեպքում, այնտեղ մասնագետներ չեն մնալու, ճյուղային ավելի տենց խորացված աշխատանք չի կատարվելու, արդյունքում Հայաստանում գյուղատնտեսությունը գտնվում է բարձի թողի վիճակում արդեն մի քանի տարի է, գյուղատնտեսության մեջ աճ չկա, խնդիրները շարունակում են կուտակվել, լուծումները ակնհայտ չեն եւ ցած գալիս են ինչ-որ ծրագրեր, որոնց վրա մեծ քանակությամբ պետական միջոցներ ծախսվում, բայց դրանց հատույցը, դրանց արդյունքը ընդհանրապես գոյություն չունի։ Եթե շատ բարձ բան է, ասենք խոշոր եղջերավոր անասունների մասին ենք խոսում, տեսել եք, չէ՞ տավարի մսի գինը թանկացել է այս ընթացքում։ Ասենք խոզինը չէ, բայց տավարի մսի գինը թանկացել է, ինչա թանկանում։ Պատճառներ կան, ուրեմն նշանակում է, որ ընդհանուր միջավայրը բարենպաստ չի խոշոր եղջերավոր անասունների աճեցման համար։ Եվ դու դրա մեջ կարաս անդադ փող լցնես, ասենք ենթադրենք բաներ, նոր սորտեր բերես եւ այլն, բայց եթե ընդհանուր միջավայրը բարենպաստ չի, արտավարերի պակաս կա, ենթադրենք խոտի պակաս կա, աշխատուժը թանկա կամ չի ուզում այդ միջավայրում աշխատի եւ այլն, ինչ ուզում ես արա, մեկ արդյունք չես ունենա։ Ու դրա բազմաթիվ են օրինակները, երբ որ այս ոչ կոմպետենտ իշխանությունը մեր բոլորիս հարկատունես փողերը ուղղում է տարբեր նպատակների, որոնք վերջում տեսնում ես, որ ընդհանրապես ոչ մի արդյունք չկա, օրինակ անիֆի մասին էլ ով ասես չի խոսացել, չէ՞։ Ու ինքը Փաշինյանը ընդունել է, որ ասենք հսկայական միջոցներ են դրվել հայկական ավիաընկերության մեջ, որը սնանկացել է։ Բա որ սնանկացել է, ինչի՞ եք այդ միջոցները դնում։ Ինչի՞ եք այդ միջոցները դնում։ Ինչի՞ չեք փորձում հաշվարկել ի սկզբանե այն շուկայական իրականությունը, որը հետո ձևավորվեց։ Եվ դες օրինակներ շատ կարելի է բերել։ Արցախից բռնագաղթված մեր հայրենակիցները դարձել են մեր Հայաստանի Հանրապետության ժողովրդի անկախտելի մասը եւ մարմնավորում են ժողովրդի սովորական քաղաքացու հիմնական սոցիալական եւ իրավունքի այն բոլոր խնդիրները, որոնք կան այսօր։ Ինչպես կգնահատեք Արցախի մեր հայրենակիցների ակտիվացումը բողոքի ակցիաները այսօր։ Նախ իրանք մարմնավորում են այդ խնդիրները, բայց շատ ավելի սրված տեսքով, որովհետև ակնհայտորեն մարդիկ անտուն են մնացել, հա, եւ ոչ միայն անտուն են, իրանք ամբողջ, այսպես ասած, կյանքը, որում իրանք ապրել են տասնամյակներով եւ հարյուրամյակներով, այդ կյանքի միջավայրը, կենսակերպը խզվել է։ Պետք է գիտակցենք, որ փառք Աստծո, ասենք դուք կամ ես, մենք ապրում ենք մեր տներում, մեր քաղաքներում, մեր բնական միջավայրում, իսկ իրանք ոչ, հա։ Եվ բնականաբար բոլորից հատուկ հոգացության կարիք ունեն, այդ իմաստով խիստ դատապարտելի է արցախցիների եւ Հայաստանում բնակող մնացած Հայաստանի Հանրապետության քաղաքացիների միջև ցանկացած ծեփ խրելու այս իշխանությունների եւ իրանց քարոզիչների բոլոր հնարավոր մանիպուլյացիաները։ Ուղղակի ստորություն է դա, հա, որ մարդկանց, որոնք այդ կարգի տառապանքի միջոցով են անցել, այդ կարգի ստորացման, այդ կարգի կորուստները հիմա փորձես իրանց գլխին ինչ-որ բան բարթես, իրանց նկատմամբ ատելություն ուղղորդես եւ այլն, շատ ծայրահեղ դատապարտելի է դա։ Բայց նայեք, իրանց խնդիրները սկսում են նրանից, որ մարդիկ տարածություն քաղաքացիություն չունեն։ Այս բոլոր Արցախի Հանրապետության բնակիչները ունեցել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Հիմա երբ որ իրանք ընդեղից եկել են, մեկ էլ իրանց դրել են բանի առաջ, ընտրության առաջ, կամ արի քաղաքացիություն ստացի, կամ ստացի փախստականի կարգավիճակ։ Ինչ եք դրել այդ ընտրության առաջ, մարդիկ արդեն ունեն քաղաքացիություն։ Եվ ավտոմատ բոլորին պետք է տալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, որպեսզի մարդիկ կարողանան օգտվել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին հասնող բոլոր հնարավոր սոցիալական արտոնություններից։ Այս մարդիկ կներեք 30 տարի Հայաստանի Հանրապետությունն են պաշտպանել։ Զենքները ձեռքին են Հայաստանի Հանրապետությունը պաշտպանել։ Այս սահմանը, որ կար Արցախի առաջնագծում, հիմա եկել է Սյունիք, չէ՞։ Չի վերացել, չէ՞։ Նույն ձևի կրակոցներն այսօր այնտեղ, նույն ձևի թշնամական վտանգը եւ այլն, այն որ իրանք 100 կիլոմետր ավելի առաջ էին այդ սահմանը պահում, այդ բոլորիս համար էր պետք։ Ոչ թե կեղծիք էր, որ քանի Արցախա պատերազմը, արդեն 2 տարի Արցախը
օկուպացված թշնամու կողմից, բայց ռազմական ագրեսիայի վտանգը դրանից չի պակասել, ընդհակառակը միայն ավելացել է։ Ուստի մենք դա պետք է ընդունենք, եւ բնականաբար ձեռք մեկնենք մարդկանց իրանց օգնենք։ Երկրորդ, իրանց ակտիվացումը պայմանավորված է ոչ միայն սոցիալական խնդիրներով, իրանց ակտիվացումը պայմանավորված է այն պարզ գիտակցությամբ, որ այս գործող իշխանությունը փորձում է Արցախի հարցը ընդհանրապես թաղի, բայց ասեմ ձեզ, որ այս գործող իշխանությունը դրա մանդատը չի ստացել ոչ մեկից։ Ոչ ինձանից, որ ձեզանց 21 թվականին, երբ որ նրանք ընտրվել են, ընդհակառակը ընտրվել են Հադրութի եւ Շուշիի դեօկուպացիայի լոզունգներով, Արցախի ինքնորոշման լոզունգներով եւ այլն։ Հարգելներս, դուք այդ մանդատը մեզանից չեք ստացել։ Բերեք հարցը դրեք հանրակրվեի կամ գնացեք նոր ընտրությունների։ Դուք ինչ իրավունքով եք այսօր խոսում Մինսկի խմբի լուծարման մասին։ Ինչ իրավունքով եք խոսում նրա մասին, որ Արցախի հարցը դուրս է եկել մեր Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության առաջնահերթությունից։ Ինչ իրավունքով։ Մենք ենք, չէ, իշխանության տերը, մենք բոլորս ընտրողները, մենք ձեզ այդ իրավունքը տվել ենք, մենք երբեք ձեզ այդ իրավունքը չենք տվել։ Ընդհակառակը նույնիսկ այն ընտրողները, որոնք ձեզ ընտրել են, ել չեմ խոսում անդիմադիր սեգմենտի մասին ընտրողների։ Իրանք ձեզ ընտրել են Արցախի հարցով զբաղվելու համար, ոչ թե ասելու, որ դա առաջնահերթություն չի։ Դուք ինչ իրավունքով եք մարդկանց այդ 150,000 մարդու բնատուր իրավունքը սեփական հողի վրա ապրելու փորձում այսօր զրոյացնել։ Դա ձեր ձեռքում չի։ Գնացեք քաղաքացիներից հարցրեք, կամ նոր ընտրությունների գնացեք, կամ գնացեք հանրակրվեի այդ հարցը դրեք, թող այդ հարցը որոշվի։ Ակնհայտ է, որ գործող իշխանությունները ինչպես ներքին, այնպես էլ արտաքին քաղաքականության ոլորտում լրջագույն ձախողումներ ունեն, բայց ինչը չի հերիքում ընդդիմադիր ազգային ուժերին, որ վերջապես այս իշխանություններին հեռացնի, որն է ճանապարհային քարտեզը։ Դե նայեք, տեսեք, հեռացնելու համար նախ պետք է ընտրություն կատարել, որ տարբերակով ես ուզում հեռացնել։ Ընտրությունների միջոցով այդ դեպքում եւս մի տարի ժամանակ կա, հեռացնելու, կամ փորձել հասնել նրան, որ ազգային ժողովը անվստահություն հարցնի գործող իշխանությանը, որովհետև գործող իշխանությունը ինքը հրաժարականի չի գնա։ Դա կարելի է համարյա բացառել, հա, մենք տեսել ենք արդեն։ Կամ ազգային ժողովի միջոցով, կամ ընտրությունների միջոցով։ Որպեսզի ընտրությունների միջոցով մենք կարողանանք հասնել հաջողության, պետք է շատ պարզ օրինակ մեր խոսակցությունը սկսեցին Գյումրիից եւ Փարաքարից, հա, վերցնենք, տեսնենք Գյումրիի եւ Փարաքարի տարբերությունները։ Փարաքարում կար մի միասնական տեխնացու, որը կարողացավ հաղթել։ Գյումրիում ի վերջո նաեւ էլի արձանագրվեց ընդդիմության հաղթանակ, բայց 4 տարբեր տեխնացուների տեսքով, որոնց միջև բանակցությունները բավական բարդ, այսպես ասած, դինամիկա, հա, արձանագրեցին։ Հիմա շատ կարևոր է հետեւելը, եթե մենք ուզում ենք ընտրություններով այս իշխանությունը հեռացնենք, կարևորագույն խնդիրը մեր քաղաքացուն արժանահավատ, վստահելի այլընտրանքի ներկայացումն է։ Անդրոմեն այլընտրանքի, որը որևէ կերպ չի ասոցացվում նախորդ իշխանությունների հետ, որովհետև նախորդ իշխանությունների հանրային վարկանիշը ակնհայտորեն շատ ցածր է։ Այդ պետք չի հատուկ, այսպես ասած, բան լինել, պայծառատես լինել, դա ասելու համար բոլոր սոցիոլոգիական հարցումները դա են ցույց տալիս, որ մեր հանրության ճնշող մեծամասնությունը այն մասը ներառալ, որ մերժում է գործող իշխանությունը, այնուամենայնիվ ուզում է տեսնել նոր քաղաքական ուժ, որը պատասխանատվություն կստանձնի երկրի համար։ Հիմա, բայց հենց այդտեղ է բանալի խնդրի, որովհետև եթե ինչ-որ մի բան նոր է, այս սահմանման նավանակ չկարա միանգամից շատ մեծ եւ հզոր լինի, հա, որովհետև ժամանակ է պահանջում, որպեսզի ցանկացած քաղաքական ուժ սկզբից սահմանավորվի, հետո ձևավորվի, հետո զարգանա, հզորանա եւ այլն։ Այդքան ժամանակ չկա։ Որը նշանակում է, որ որպեսզի մենք այդ ձեր հարցի պատասխանը տանք, ազգային դաշտում գործող բոլոր առողջ ուժերը պետքա ձգտեն իրար հետ սկզբից համագործակցության, հետո միասնական ճակատով հանդես գալ։ Եվ դա առաջիկա 1 տարվա առանցքային խնդիրն է լինելու իմ կարծիքով, որպեսզի առողջ ուժերը գիտակցելով, որ նրանցից ոչ մեկը առանձին վերցրած հնարավորություն չունի 1 տարվա ընթացքում գործող իշխանությանը հաղթող այլընտրանք ներկայացնելու, համագործակցեն մյուս ուժերի հետ եւ միասին կարողանան ձևավորել այդ այլընտրանքը։ Դա շատ լուրջ խնդիր է, մենք հայկվում նվիրված ենք այդ խնդրի լուծմանը, ինքներս հանձնառություն ունենք համագործակցելու դաշտում գտնվող առողջ ուժերի հետ, որպեսզի կարողանանք այդ այլընտրանքը ձևավորենք, որպեսզի մեր քաղաքացին հասկանա ինքը ինչի եւ ինչի միջև անդրում, որպեսզի չունենա այն վիրավիճակը, որը առաջացավ Գյումրիում, հա, երբ որ մարդիկ ի վերջո մերժել են գործող իշխանությանը, բայց հետո նստած շունչները պած անամբեր սպասում են այնուամենայնիվ վառն լինելու քաղաքապետի ընտրությունները,
կկարողանա անդիմությունը հաղթել, թե չէ, թե կարող է մեկ էլ տեսար ինչ-որ մեկին խաբեցին, ինչ-որ մեկին առան, ինչ-որ մեկին ձերբակալեցին եւ այլն, ոնց որ տեսել ենք նախկինում, օրինակ ոնց որ Վանաձորում դա տեղի ունեցել, որ էլի անդիմությունը հաղթեց, բայց չկարողացավ քաղաքապետ ընտրել, հա։ Հիմա դրա համար, որպեսզի դա տեղի չունենա, պետք է կարողանալ այո գնալ միասնական ընդդիմադիր ճակատով, բայց նորից եմ կրկնում, նոր, առողջ, նախկինի հետ կապ չունեցող ըստ էության կամ նախկին իշխանությունների սխալների պատասխանատվությունը չկիսող ուժերի միջև։ Շնորհակալություն, պարոն Չալաբյան, կարևոր զրույցի համար։ Ձեզ եմ շնորհակալ, միշտ հանդիպում։ Պանորամայի մի հարգելի հետևորդներ, հիշեցնեմ, որ մեր հյուրն էր Հայ-ԱԿՎ միավորման համակարգող Ավետիք Չալաբյանը։ Շնորհակալություն մեզ ընկնդրելու համար։ Կհանդիպենք առաջիկա եթերներում, ցտեսություն։